Ես այս տարի շատ մեծ հույսեր ունեմ, օֆիցիալ հայտարարում եմ, տա Աստված, որ հույսերս արդարանան, լավագույն ջոկատ եւ լավագույն փրկարար պետք է Շիրակի մարզից լինեն։ Ամբողջ հանրապետության փրկարարները լավն են, բայց ներող կլինեք, որպես շիրակցի մի քիչ գլուխկովա, մեր ջիգարը ոչ ոք չունի։ Դրական միջոցառում է, որը նաև մեր մատաղ սերնդին, մեր երեխաների համար եւս մի ուղեցույց է եւ փրկարարների կատարած աշխատանքների արդյունքն է սա, որ մարդիկ տեսնեն ինչ կարևոր գործ են կատարում մեր փրկարարները։ Տարեց տարի, ասենք, մասնագիտական փորձ ձեռք բերվում է եւ դրա հիման վրա արդեն կարող են մարդիկ չէ ավելի արագ արձագանքեն։ Բայց նաև դրա կողքին ունենք նաև բաց թողումներ, թերություններ, որոնք ասենք տեղում շտկվում են կամ չէ աշխատում ենք դրանց վրա, որպեսզի կարողանանք վերացնել էլ ավելի լավ բարձր մակարդակին լինել։ Եվ այդ ամենը կախված եւ տեխնիկական հագեցվածությունից, եւ տեխնիկայից, եւ շենքային պայմաններից։